դու ուզում էիր հարցնել ինձ, երբ մեր տանը քո վերաբերյալ էլ խոսակցություն ալինում, ինչի են ինձ նայում կամ ինչի են ինձնից ինչ-որ բան պահանջում։ Ես չեմ ուզում հիմա դու նենց բան ասես, որ… Որի պատճառով հետո կզղջեմ։ Երկուսս էլ։ Դու արի չշարունակենք այս թեման, լավ։ Որովհետև դու գիտես պատասխանը։ Ո՞նց ես, Ռաֆ, տանն ես արդեն։ Հա։ Դե ես էլ ոնց որ արդեն ազատ եմ։ Դե կգաս։ Ես չգիտեմ ինչքան կարողանամ քայլել այս ոտքով։ Հիմա գամ։ Դե արի լավ։ Լավ։ Ոնց որ չի ժամանակին եկա։ Ասելու բան չունես ինձ։ Ասում գնա ստեղից։ Որովհետև իմ շենքի դիմաց ենք։ Ու չեմ ուզում ստեղ քննարկիմ, ասում գնա ստեղից։ Կգտնեմ քեզ։ Սպասում եմ։ Ներողությանը թեթու էլ Ռաֆից իմ ներկայությամբ։ Չէ դու ոնց որ լավ չես հասկանում, հա։ Եթե մտածում ես, որ հատուկ եմ արել, ուրեմն լավ եմ արել։ Ռաֆ։